Բարև ձեզ։ Ես ուզում եմ մի հատ թեմայի անդրադառնալ, ինչը ճիշտն ասած մի քիչ ներվայնացրել է ինձ։ Մի քանի օր չէի ուզում անդրադառնալ, բայց ամեն դեպքում դրա անհրաժեշտությունը կարծես թե կա։ Ուրեմն ազգային ժողովում պարզվում է քննարկվել է ԵՌՄՍ-ի հավաքներին բերման ենթարկված մեր ընկերներին ներգրավելու հարցը։ Եվ իհարկե այս համատեքստում ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի նախագահը նաև ենթադրել է, որ այստեղ հավաքվող մեր ընկերները, մեր հայրենակիցներից շատերը կամ նրանց մի մասը առհասարակ կամ խուսափել է ժամկետային ծառայությունից կամ ԵՌՄՍ-ի հավաքներից եւ այլն, հանձնարարություններ է տվել ոստիկանությանը, պաշտպանության նախարարությանը ստուգելու, թե այստեղ հավաքված մարդիկ արդյոք խուսափել են զինվորական ծառայությունից, ԵՌՄՍ-ի հավաքներին մասնակցությունից։ Ես ուզում եմ մեր բոլորի անունից այստեղից ասել. փախնողներին գնացեք ձեր շրջապատում փնտրեք։ Այս մարդիկ չեն հասկանում, որ զինված ուժերի ծառայությունը հայերենիքի պաշտպանության գործում մասնակցությունը դա պատիվ է եւ բոլորի արժանապատվության հարցն է։ Այս մարդիկ բանակ ընկալում են որպես մահակ։ ԵՌՄՍ-ի հավաքները զինված ուժերի ծառայությունը ընդունում են որպես սպառնալիք, շանտաժ։ Դա ձեր մոտ է, դա ձեր ընկալումն է, դա ձեր էությունն է։ Մեր համար բանակը սրբություն է, մեր համար հայրենիքի պաշտպանությունը սրբազան գործ է։ Ասում են Արցախի հարցը գնացեք Արցախում լուծեք։ Ես ինքս իմ անունից եմ ասում, ես 4 տարի աշխատել եմ Արցախում, ես 4 տարի ծառայել եմ Արցախում, այդ պահին համարել եմ, որ իմ ծառայությունը Արցախում է, գնացել եմ Արցախում եմ արել, այս պահին Արցախի հարցը լուծում է Երևանում, դրա համար մենք հավաքվել ենք, այդ հարցը լուծելու ենք այստեղ, ակաշների տող արեք։ Եվ վերջինը, շատ կարճ եմ խոսելու, դուք բանակի անունից խոսելու բարոյական իրավունք չունեք, դուք բանակը չեք ներկայացնում, բանակը մենք եք ներկայացնում, բանակը այստեղ հավաքված մարդիկ են ներկայացնում, բանակը իր կազմավորման օրից կազմավորած, հիմքերում կանգնած, կայացրած, տարբեր փուլերում ծառայություն անցած, բանակի համար իրենց ամեն ինչը դրանց մարդիկ են ներկայացնում, հա դուք բանակի հետ կապ չունեք բաբշե։ Եվ վերջինը, եւս մեկ անգամ այստեղից պետք է հնչեցնեմ, առիթ ունեցել եմ խոսելու, ցանկացած պարագայում մենք այստեղ հավաքված մարդիկ եւ շատ շատերը եկել ենք նաև այստեղից ասելու, որ մենք բանակի կողքին ենք, մենք ամեն ինչ անելու ենք այս բանակի համար, մենք վերականգնելու ենք այս բանակը, մենք չենք թողնելու բանակը այս ձևի մնա։ Եվ այլևս այս մասին կարծում եմ շատ խոսելու առիթ չի ունենալու, եւ գալ է ժամանակը, որ այն ինչի մասին այստեղ խոսելու ենք, մենք դա առ կարող ենք անելու ենք, եւ ուրեմն Նիկոլ, թող գնա։